Ձմռան գլխավոր գրական իրադարձությունը գրքի եւ արվեստի ամենամասշտաբային փառատոնը New Meg Winter Fest 2026 4 հայ հեղինակ, 4 նոր գիրք, արդեն հայտնի ու սիրելի հեղինակներ Գոր Կարապետյան, Մարիաննա Հակոբյան, տարվա հայտնությունը լավագույն երիտասարդ գրողն ըստ New Meg-ի ու Թովմասյան հիմնադրամի Դավիթ Գյորգյան եւ տարվա գլխավոր սպորտային գիրք իրադարձությունը Հենրիխ Մխիթարյան։ Փառատոն, որտեղ բառը դառնում է տոն, մրցանակաբաշխություն, ստեղծագործական մրցույթ, քննարկումներ, հանդիպումներ, պատմություններ, որոնք խոսում են գույներով, գծերով եւ պարային շքեղ էթնիկ շոու։ Փառատոնի բացմանը Միքայել Ոսկանյան տրիով։ Փառատոնի փակմանը Հայություն բենդ։ New Meg Winter Fest 2026 բացահայտիր, լսիր, զգա եւ կարդա։ Փետրվարի 7-ին Dwin Music Hall, կեսօրից մինչև ուշ երեկո, մուտքն ազատ է։ Փառատոնի համակազմակերպիչ Թովմասյան հիմնադրամ, գլխավոր հովանավորներ Artshim Bank, Freedom Broker Armenia, Cinema Star Armenia, հովանավորներ Coca-Cola, Լուսարև գինիներ, Karl Max Food Service։ Դե ինչ, բարի լույս եւ բարի առավոտ սիրելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք տաղավար եւ ինչպես որ խոստացել էինք, շարունակում ենք եւ սկսում ենք մեր հետաքրքիր ընթացքը եւ զրույցն ենք սկսում։ Եվ այսպես New Meg հրատարակչությունը բոլորին հրավիրում է իր ձմեռային գրքի ու արվեստի փառատոնին, որն այս տարի տեղի կունենա փետրվարի 7-ին Dwin Music Hall-ում կեսօրից մինչև ուշ երեկո։ Փառատոնի համակազմակերպիչը Թովմասյան հիմնադրամն է։ Այո, մեր տաղավարում են New Meg հրատարակչության գրական ծրագրերի ղեկավար Անի Հակոբյանը, բարի առավոտ, եւ Թովմասյան հիմնադրամի ներկայացուցիչ Ադրիանա Թովմասյանը։ Բարի առավոտ, Ադրիանա եւ Անի։ Ուրախ ենք առավոտյան հյուրընկալել ձեզ ու խոսել այսպիսի հետաքրքիր փառատոնի մասին։ Սա կարծում եմ New Meg-ի մասշտաբային փառատոններից է ու ինչպես ստացվեց այսպիսի փառատոնի մեկնարկը, ուզում եմ մի փոքր ավելի մանրամասնենք։ Կրկին բարի լույս եւ շնորհակալություն, որ հերթական փառատոնին ընթരാճ մենք այս տաղավարում ենք եւ հնարավորություն ունենք խոսելու փառատոնի մշակութային ծրագրերի մասին։ Փառատոնը New Meg-ը ձմեռային փառատոնն անցկացնում է 5-րդ տարին եւ արդեն 3-րդ տարին է, որ Winter Fest-ը մենք համակազմակերպությամբ իրականացնում ենք Թովմասյան հիմնադրամի Dwin Music Hall-ում։ Այս փառատոնը ոչ միայն ձմռան սեզոնին, նաեւ ամբողջ տարվա ընթացքում թե New Meg-ի թե ընդհանուր հայաստանյան գրական կյանքում ամենամասշտաբային, ամենասպասված եւ մենք այսպես ենք տերմինոլոգիայով բնորոշում բեսթսելեր փառատոններից է մեր, որովհետեւ այդ օրը մի ամբողջ օր մենք ուղղակի տասնյակ հազարավոր մարդկանց ենք տեսնում Dwin Music Hall-ում, որոնք գալիս են մասնակցելու մշակութային միջոցառումներին, գրքերի շնորհանդեսներին, նաեւ մենք ականատես ենք լինում այնպիսի երևույթի, որ արդեն մեզ համար եւ կարծում եմ շատերի համար դարձել է սովորական, դա գրքի հերթն է, որ Dwin Music Hall-ում դուք ուղղակի միայն համերգներ չէ, որ համերգների հերթեր չէ, որ լինում են, այդ գրքի տաղավարի մոտ հավաքված մարդկանց, հազարավոր մարդկանց, կարդացողների, ընթերցողների հերթը ուղղակի մեզ ոգևորում է, որ ամեն տարի Թովմասյան հիմնադրամի հետ շարունակենք ել ավելի մոտիվացված եւ պատասխանատու վերաբերել մեր այցելուներին, ընթերցողներին եւ հրաշալի տոն պարգևել։ Այո, կարծում եմ տոնը պարգևում ստացվում է, որովհետև ես մասնակցել եմ ու պիտի ասեմ, որ անչափ հաճելի է։ Նախ նոր գրքի հոտը զգալ, այդքան նոր բացված գրքերը, որտեղ որ մարդիկ կանգնած հերթում սպասում են գնելու, անչափ հաճելի է եւ նաեւ հաճելի է տեսնել, թե ինչպես են մարդիկ, ինչպես դուք նշեցիք Անի, սպասում գիրք գնելու իրենց հերթին։ Սա ուրախալի է, սրա մասին մենք շատ ենք ասել ու ելի պատրաստ ենք կրկնել ու ասել, որ անչափ հաճելի է։ Ադրիանա, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, շնորհակալ եմ շատ։ Թովմասյան հիմնադրամը New Meg Winter Fest-ի համակազմակերպիչն է։ Մենք սա գիտենք, ուրախ ենք եւ շնորհավորում ենք նաեւ այսպիսի համագործակցության համար, բայց պիտի խնդրեմ պատմեք Թովմասյան հիմնադրամի մշակութային քաղաքականության ու նախաձեռնությանը միանալու մասին։ Թովմասյան հիմնադրամը շատ ուզում է, որ երիտասարդները լավ գրքեր կարդան հայերեն։ Դրա համար մենք փորձում ենք նենց անել, որ սա ամբողջ երիտասարդները կարողանան այդ գրքերը կարդան։ Եվ ստացվում է, այո։ Այո, ես շատ ուրախ եմ, որ
Աջակից եք դարձել նման միջոցառման, այո։ Իսկ ինչպես ստացվեց որպես ներկայացուցիչ Թովմասյան հիմնադրամի, ինչպես ստացվեց համագործակցությունը, ինչպես սկսվեց ու ինչպես հաջող ընթացք ստացավ։ Ես երևի փորձեմ օգնել Ադրիանային եւ հուշեմ, որ 3 տարի առաջ, երբ մեր ձմեռային փառատոնը մտածում էինք, թե այլ ինչպես մեկ չափանիշով ավելին դարձնել եւ հասկացանք, որ լավագույն գործընկերը եւ մշակույթի կողքին եղող աջակիցը կարող է լինել Թովմասյան հիմնադրամը եւ առաջարկը բնականաբար երկու կողմի համար շատ գրավիչ էր եւ մոտիվացնող էր այն փաստը, որ մենք կարող ենք միասին այսպիսի գեղեցիկ գրական տոն ձևավորել եւ դարձնել սպասելի։ Սա եւ մեզ համար եւ մեր գործընկերների Թովմասյան հիմնադրամի համար ուղղակի պատիվ եւ կրկնում եմ պատասխանատվությունը մեր ընթերցողների առաջ, որովհետեւ ամեն տարի մենք մի նոր level բարձրենք, ամեն ինչ փորձում անել, հուսով ենք, որ ստացվում է եւ կարծում ենք, որ այդ ամեն ինչի ականատեսը կլինենք շաբաթ օրը, երբ փետրվարի 7-ին, երբ այդ մեր սիրելի ընթերցողներին Դվինում կհանդիպենք։ Այո, մենք կողքից դիտորդներ վստահեցնում ենք, որ դա ստացվում է ու այնպիսի հետաքրքիր գրքերի թարգմանությամբ եք դուք զբաղվում, որոնք անգամ մեզ են հետաքրքրում եւ վստահ եմ, որ հեռուստադիտողներն էլ շատ արագ գնում են այդ գրքերը ու սպասում են գրքերին եւ փետրվարի 7-ին նաեւ շատ հետաքրքիր գրքի շնորհանդես է լինելու Հենրիխ Մխիթարյանի ինքնակենսագրականի թարգմանությունն եք դուք արել, անի եւ դուք հանդիսանում եք գրքի համաթարգմանիչներից մեկը։ Ես կուզեմ դուք մի փոքր պատմեք գրքի հետաքրքիր դրվագների մասին, ինչու որոշեցիք հենց այս գիրքը դարձնել շնորհանդեսի զարդը, կոպիտ ասած։ Դե բնականաբար չէր կարող Հենրիխի գիրքը չլինել շնորհանդեսի զարդը, որովհետև շատ սպասված էր, մենք այս մասին այստեղ մի քանի շաբաթ առաջ կրկին խոսել ենք, ինչու, որովհետև Հենրիխի գիրքը, ինչպես Ադրիանան ասեց, Թովմասյան հիմնադրամի եւ Նյումեգի համար այդ պատանիների մոտ ընթերցանության մշակույթը ձևավորելու գաղափարն էր նաեւ կարեւոր եւ Հենրիխի գիրքը սպորտային բեսելերները առհասարակ հատկապես երիտասարդների, պատանիների համար են, նրանք են այդ գրքերի պահանջատերը, այսպես ասած, եւ մենք ակնկալում ենք, որ շատ երիտասարդ պատանի ապագա ֆուտբոլիստներ, ոչ միայն ֆուտբոլիստներ, այլ ոգևորված երեխաների, աղջիկների ու տղաների ենք փառատոնի օրը տեսնելու, որովհետև նրանց տատիկները, պապիկները, մայրիկները անընդհատ մեզ զանգում են ու ասում են, երբ է լինելու, Հենրիխը լինելու է, թե ոչ, Հենրիխը այս անգամ չի լինելու, շտապեմ այդ հարցին կրկին անգամ պատասխանել, բայց անպայման մենք Հենրիխի հետո կհանդիպենք, այո, եւ այս մշակույթի ձևավորումը երիտասարդների, Ադրիանայի, հասակակիցների եւ մյուսների մոտ մեզ համար շատ կարեւոր է եւ ինչպես ասացիք, փառատոնի գլխավոր իրադարձությունը, գիրք իրադարձությունը Մխիթարյանի կենսագրականի շնորհանդեսը կլինի, որ այդ օրը կվաճառվի բացառիկ զեղչով եւ բոլորը հնարավորություն կունենան ձեռք բերել գիրքը, որպեսզի հետո արդեն Հենրիխը դրանք ստորագրի։ Այ հետաքրքիր է, ասացիք սպորտի միջոցով մոտիվացիա փորձել գտնող մարդիկ, այո, շատ երիտասարդներ, հենց նման գրքերով, ու մենք անցած անգամ էլ խոսեցինք, երբ այստեղ էիք, որ կա Մեսսիի մասին գիրք, Ռոնալդոյի մասին գիրք եւ այլն, այսպես գրքերի շարքեր, որոնք մոտիվացնում են մարդկանց եւ ոչ միայն սպորտի ոլորտում հաջողություններ հասնելու ցանկացողներին։ Հետաքրքիր է Ադրիանայի կարծիքը, արդյոք կան այս գրքերի մեջ, Ադրիանա, գիրք, որը քո ամենանախընտրելին է, ի վերջո դու էլ մասնակիցն ես այս ամենի, կա գիրք, որը ամենաշատն ես հավանում։ Այս բային։ Այս բային օրինակ Winterfest-ի գրքերի ցանկից։ Այո, կա, բայց ես ուզում եմ սիկրետ բան, որ ակի չգիտեմ, սիրում եմ իմ գրքերը մենակով կարդալ ու այո կա։ Իսկ ինչպիսին է քո վերաբերմունքը գիրք վերցնող եւ երբեք չվերադառնող մարդկանց։ Որովհետեւ կարծում եմ, որ կան մարդիկ, օրինակ Թումանյանը միշտ գրքեր է նվիրել եւ երբեք գրքերը հետ չի ստացել, որովհետեւ այնքան շատ է բաժանել, որ ուղղակի խճճվել է։ Հետո գրել է ուղղակի։ Դու ինչպես ես անում, որ քո գրքերը չկորեն։
տենց բան չկա, որովհետև փոքր աղբերս վերցնում ասա։ Ուղղակի վերցնում տանից ասելու։ Ես երեք զուգադիպեց խոսակցությունը, եղել եմ Թումանյանի տուն թանգարանում ու այնտեղ մեզ ներկայացնող ասաց, որ գրապահարանի վրա փակցրել է պաստառներ ու խնդրել է, որ չծխեն սենյակում եւ գիրք չխնդրեն, դա շատ կարեւոր փաստ է, որովհետեւ սիրելի հեռուստադիտողներ, եթե վերցնում եք վերադարձրեք գրքերը, որովհետև դա շատ կարևոր է շատերի համար։ Անի հետաքրքիր է, լինելու են հանդիպումներ հեղինակների եւ արդյոք կլինեն հանդիպում քննարկումներ այս օրերին։ Փառատոնի օրը մենք ներկայացնելու ենք 4 նոր գիրք, բացի Մխիթարյանի գրքից, մյուս 3 գրքերը հայ հեղինակների կարծում ենք բեսթսելեր դարձող գրքեր կլինեն։ Մեկ non-fiction ունենք Գոր Կարապետյանի գիրքն է LinkedIn 101, LinkedIn-ում բիզնեսը առաջ տանելու մշակույթի մասին, հեռուստամեկնաբան լրագրող Մարիաննա Հակոբյանի լրագրողական հոգեբանական թրիլերն է, անունները չփոխել շատ ինտրիգային վերնագրով եւ Թովմասյան հիմնադրամի հետ Նյումեգ արդեն 3-րդ տարին է գրական մրցույթ է իրականացնում, հայտարարում երիտասարդ գրողների համար եւ անցած տարվա մրցույթի հաղթողի դափնեկրի գիրքը մենք ձմեռային փառատոնին կներկայացնենք երիտասարդ ռազմական բժիշկ Դավիթ Գեորգյանի գիրքն է, նրա գրական նորամուտն է լինելու, շատ հետաքրքիր, գիտաֆանտաստիկ, պատմությանը առնչվող հետաքրքիր ինտրիգային կրկին դրվագներով գիրք է, կարծում ենք սա եւս կգալերացնելու Նյումեգի եւ Թովմասյան հիմնադրամի գրական մշակութային ծրագրերը։ Շնորհակալ ենք շատ։ Անի, դու հարց ունեիր։ Այո, ես հարց ունեի, ուզում եմ մի փոքր ձեր կարծիքով կիսվեք։ Շոշափելի գրքերը այլևս թվայնացված աշխարհում ինչպիսի նշանակություն ունեն ձեզ համար եւ ինչ նշանակություն պիտի ունենան ընթերցողի համար։ Գիտեք, գործի բերումով մենք շատ ենք խոսում, որ մենք գիրքը հրատարակում ենք, բայց սովոր ենք մինչև հրատարակված գիրքը շոշափելի գիրքը ձեռքներս ունենալ, արդեն այդ գրքերը կարդացած ենք լինում եւ այնպես է ստացվում աշխատանքի բերումով մենք առցանց ենք կարդում, բայց երբ տպարանից գալիս են այդ գրքերը արգղերով եւ այդ բույրը երբ նյուզրումում տարածվում է, մենք բոլորս հասկանում ենք, թե ինչպիսի շոշափելի աշխատանքի արդյունք ունենք եւ այդ մարդիկ էլ որ գալիս են հազարավոր մարդիկ որ հերթ են կանգնում գալիս է այդ փաստը խոսելու այն մասին որ այնուամենայնիվ շոշափելի գիրքը գրադարանում դա մնայուն արժեք է եւ դա մշակույթ է դա ուրիշ զգացողություն է իհարկե կարելի է կարդալ նաև առցանց հարթակներով, շատ ընթերցիչներ կան on-line եւ այդ ամենը շատ արագացնում է ընթերցանությունը, բայց կախված նրանից թե ինչ ես կարդում, ինչ տրամադրությամբ ես, ինչ միջավայրում ես, կարելի է զուգահեռաբար երկուսն էլ վայելել։ Գրքի գիրքը զգալու հաճույքը իմ կարծիքով այլ է, ինձ հետ համաձայն ես։ Ես համաձայն եմ։ Հրաշալի է։ Շատ շնորհակալ ենք Անի, Ադրիանա, ձեզ մաղթում ենք հաջող ընթաց եւ իհարկե փետրվարի 7-ին անչափ շատ հերթեր, ավելի շատ քան պատկերացնում էիք։ Շնորհակալություն, հատկապես որ մուտքն ազատ է։ Այո, պետք է առավել եւս նշել այս փաստը, որ մուտքն ազատ է։ Դե ինչ, շնորհակալություն եւս մեկ անգամ եւ մենք զրուցում ենք Նյումեգ հրատարակչության գրական ծրագրերի ղեկավար Անի Հակոբյանի եւ Թովմասյան հիմնադրամի ներկայացուցիչ Ադրիանա Թովմասյանի հետ։ Նյումեգն ու Թովմասյան հիմնադրամը բոլոր ընթերցասերներին, ֆուտբոլասերներին հրավիրում է Winterfest գրքի եւ արվեստի փառատոնին։ Փառատոնը տեղի կունենա փետրվարի 7-ին Դվին Մյուզիկ հոլում, այդ օրը կլինի նաև հայ լեգենդար ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյանի «Իմ կյանքը միշտ կենտրոնում» գրքի շնորհանդեսը, դիտենք Մխիթարյանի գրքի թրեյլերը, տեսանյութը գովազդից անմիջապես հետո։ Այո։ Մինչև գոլը եղել է մի խոստում։ Խոստում հոր հիշատակին, խոստում ապրել այնպես, որ հաղթանակը երբեք չլինի մարդ լինելու հաշվին։ Հայ տղայի վճռական նվիրումի ուղին Երևանի Փյունիկից մինչև եվրոպական գրանդ ակումբներ։ Ուկրաինա, Գերմանիա, Անգլիա, Իտալիա, ամեն երկիր նոր փորձություն, յուրաքանչյուր թիմ նոր դաս։
Հաղթանակների ու դափնիների հետևում մակարոնի ճանապարհ, անհաջողություններ, վիրավորանքներ ու լուռ պայքար։ Ինչ է զգում ֆուտբոլիստը, երբ միայնակ է, երբ պետք է ընտրել հեշտ թե ճիշտ ճանապարհը։ Հենրիխ Մխիթարյանն առաջին անգամ անկեղծորեն պատմում է ազգային հավաքականի մարզաշապիկը կրելու պատասխանատվության, կապիտանի դերի, եվրոպական ֆուտբոլի կուլիսների եւ իր ընտանիքի մասին։ Նյումեգը ներկայացնում է տարվա գլխավոր սպորտային բեսթսելերը՝ գիրք իրադարձություն եւ գիրք խոստովանություն Հայաստանի բոլոր ժամանակների լավագույն ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյան, իմ կյանքը միշտ կենտրոնում, Ալեսանդրո Ալչատոյի հետ գործակցությամբ։ Դե ինչ սիրելի հեռուստադիտողներ, դիտեցինք տեսանյութը եւ շարունակենք։ Դիտեցինք Նյումեգ հրատարակչության նոր գրքի Հենրիխ Մխիթարյանի ինքնակենսագրականի թրեյլերը։ Գրքի շնորհանդեսը կլինի փետրվարի 7-ին, այս շաբաթ օրը Dwin Music Hall-ում Նյումեգ Winter Fest-ի շրջանակում։ Փառատոնի համակազմակերպիչը Թովմասյան հիմնադրամն է, գլխավոր հովանավորն է Freedom Broker Armenia ընկերությունը, մեր տաղավարում է Նյումեգի մուլտիմեդիա բովանդակության պատասխանատու Մանու Իրիցյանը, բարի առավոտ, եւ Freedom Broker ընկերության մասնավոր ներդրումների բաժնի ղեկավար Արման Խաչատրյան, բարի առավոտ։ Բարի առավոտ։ Շնորհակալ ենք հյուրընկալվելու համար։ Մանու, մենք արդեն իմացանք, որ Հենրիխ Մխիթարյանի գիրքը լինելու է այդ օրվա շնորհանդեսի զարդը։ Եվ շատ հետաքրքիր է այստեղ թե ինչու միայն հայ հեղինակներ ընտրվեցին եւ 3 մյուս գրքերի մասին խոսենք։ Կարծում եմ մեր փառատոնի մասնակիցները եւ Նյումեգի ընթերցողները գիտեն, որ մենք կարծես սեզոնային փոքրիկ խորամանկ բաժանումներ ենք արել եւ ձմեռային փառատոնը հայ հեղինակների նվիրված փառատոն է։ Այդ օրը լինելու են միայն հայ հեղինակներ։ Լինելու է Հենրիխ Մխիթարյանի ինքնակենսագրականը, լինելու է եւս մեկ գեղարվեստական գիրք Մարիաննա Հակոբյանի անունները չփոխել հետաքրքիր թրիլերը դետեկտիվ ժանրում, լինելու է եւս մեկ ոչ գեղարվեստական գիրք, որը 100 LinkedIn-ի մասին է, կարծում եմ շատ կարևոր գործիք մեր ժամանակներում մարդկանց համար, ովքեր ուզում են հաջողության հասնել տարբեր երկրներում, ոչ միայն Հայաստանում, եւ այն շատ հետաքրքիր գործիք է, որը կարելի է օգտագործել եւ Գոր Կարապետյանն այդ մասին պատմում է, սովորեցնում է QR կոդերով, նկարներով, գծապատկերներով, մի շատ հետաքրքիր ձեռնարկ է օգտակար եւ երրորդ գիրքը Թովմասյան հիմնադրամը եւ Նյումեգը ամեն տարի որևէ գրական մրցույթ են հայտարարում եւ այս տարվա մրցույթի հաղթողը երիտասարդ հայ տղա է, երիտասարդ գրողների մրցույթում է հաղթել։ Թովմասյան հիմնադրամը դարձել է գլխավոր գործընկերը գրքի եւ Նյումեգը հրատարակել է նրա գեղարվեստական գիրքը, նորից շատ հետաքրքիր պատմություն է միջուկային զենքի, սիրո, ընտանիքի եւ խորհրդային միությունում եղած գաղտնի դեպքերի մասին։ Իսկ ինչու հենց ձմեռը հասավ հայ հեղինակների։ Կարծում եմ դա ժամանակի ընթացքում ստացվեց, ինչ որ հատուկ պլանավորում չկար, բայց հիմա արդեն այդպես են, կամ համաշխարհային բեսթսելերները ամառային փառատոնին են, ֆրանսիական բեսթսելերները կամ ֆրանսալեզու ֆրանսիական փառատոնին, իսկ ձմեռը հայ հեղինակների համար է։ Մենք մրցկանն ասպորտ։ Ուզում ենք ջերմացնել գրքերով։ Հայ հեղինակներով, այո։ Լավ, երբ այս բոլոր գրքերը կլինեն վաճառքում, բոլոր նրանց համար, ովքեր չեն հասցնի մասնակցել փառատոնին։ Այդ օրը մենք մեծ տպաքանակներ ենք անում, որովհետև հասկանում ենք, որ բոլոր գրքերն կունենան շատ ընթերցողներ, այնուամենայնիվ նրանք, ովքեր չեն կարողանա այդ օրը գալ, չնայած այդ օր լինելու է հատուկ զեղչ բոլոր եւ նոր եւ հին գրքերի համար, կարող են պատվիրել բնականաբար Newmeg.am կայքից եւ բացի այդ Թումանյան 35 հասցեում Newmeg-ն ունի իր book սալոնը, այսպես ասած G-Space-ում կա փոքրիկ անկյուն, որտեղ վաճառվում են մեր գրքերը, ավելի անհամբերները կարող են գնալ եւ G-Space-ից, դա Բրյուսովի դիմաց է ընկնում, նախկին ջազվեի տարածքում եւ մեր book սալոնից ձեռք բերել բոլոր նոր գրքերը, հատկապես Հենրիխ Մխիթարյանի։ Արման, Freedom Broker-ը առաջ տարին չէ, որ համագործակցում է Newmeg-ի հետ, կարծում եմ, եթե չեմ սխալվում, արդեն 3-րդ տարին է, որ ձեր համագործակցությունը կա, ու առաջի տարին է, որ դուք մասնակցում եք գրքատվության նախաձեռնությանը ու Լորվա գրադարանին գրքեր եք նվիրելու այս տարի։ Ես մի փոքր արդեն նվիրել եք։ Այս տարի
ավելի միացել են նաև փառատոնին մեր։ Մի փոքր ավելի մանրամասնենք այս հատվածը։ Իրականում մեր համագործակցությունը 24 թվից է սկսվել ամռանը, երբ Լոռու մարզի համար այդ գրքատվության շրջանակներում մեր համագործակցությունը սկսվեց ու մենք իրականում հենց սկզբից էլ ի սկզբանե նախատեսել էինք, որ սա երկար ու ռազմավարական ոնց որ համատեղ ծրագրեր է լինելու ու մեր այդ ծրագրերի շրջանակում, քանի որ մենք մեր ընկերությունը նույնպես ոնց որ կրթվածության ուղղվածությունն է որդեգրել իր համար, որպես կարևորագույն ուղղություն, մենք փորձում ենք ֆինանսական գրագիտության մակարդակը Հայաստանում հնարավորինս բարձրացնել ու մեր ռազմավարական գործընկեր Նյումեգի հետ այդ շրջանակներում նաև ունենք ֆինանսիստ ամսագիր։ Այո, վերամասնել ենք, այո, ուզում հարցնել։ Ունենալու եք նաև ձեր տաղավարը եւ իհարկե պրեզենտացիա եք ներկայացնելու, շատ հետաքրքիր։ Ինչի մասին է լինելու այն, կխնդրեմ մի փոքր մանրամասնեք այս ֆինանսական գրագիտություն այդքան པարզ թվացող, բայց միևնույն ժամանակ այդքան բարդ երևույթի մասին։ Հա, իրականում ես պրեզենտացիայի մասով ասեմ, որ դա նախատեսված է փորձելու ենք բացատրել պարզ ավելի, պարզ լեզվով, թե ինչ է ներդրումը, ինչպես կատարել ներդրում, ինչ գործիքներով կարելի է ներդրում իրականացնել եւ օգնելու ենք գործնական օրինակներով ցույց տանք, թե ինչպես կարելի է դա սկսել։ Իրականում միտվածությունը ելի եմ ասում, որ կրթական է ու դա ավելի շատ օգնելու է, որ մարդկանց մտածողությունը, մտածելակերպը եւ պատկերացումները փոխվեն դեպի ավելի ֆինանսական գրագետ տարբերակին, էլի ֆինանսապես գրագետ տարբերակին եւ բնականաբար տաղավարում նաեւ կարող են տվյալ միջոցառման, մասնակիցները մոտենալ, գրանցվել եւ մենք ունենք հատուկ դասընթաց հենց մասնակիցների համար, անվճար դասընթաց, որը որ հենց ֆինանսական գրագիտության մասին է լինելու, կարող են մասնակցել։ Ինչ կարևոր գործիքներ կան, որ այդ ֆինանսական գրագիտություն մի փոքր լավ մինի պրեզենտացիա եթե կարելի է մեզ կանեք, ինչ կարևոր գործիքներ կան, որը ապահովում է մարդու ֆինանսական գրագիտությունը, որպեսզի չփլվենք։ Կներեք միջև Արմանը կշարունակի, ես ասեմ, որ մենք մի անգամ մասնակցել ենք իրենց փոքրիկ մի դասընթացի, այո, եւ հասկացանք, թե ինչու չեն կարողանում գումար հավաքել։ Այսինքն դրանից հետո փոխվեց մանու ինչ որ բան։ Բավականին։ Անգոնը ես հասկացա խնդիրը։ Ես էլի չհավաքեցի գումար, բայց ես կարողացա հասկանալ, թե ինչու չեմ կարողանում գումար հավաքել։ Սկզբի համար ես սովորացի։ Այո։ Այսինքն շատ կարևոր է սկզբունքը, թե ինչպես պետք է գումարը հետ գցել, գումարը հավաքել։ Օրինակ դա եմ ես սովորել, իսկապես շատ հետաքրքիր է։ Իրականում դա ամենագլխավոր հենց պրինցիպն է, ասենց ասած։ Ու երբեք ուշ չի սկսելու համար, այսինքն մարդիկ միշտ մտածում են, ասում են, լավ, հիմա հարմար պահ չի, երևի սպասեմ, օրինակ, չգիտեմ, ինչ որ շատ մեծ փողի սպասեմ, երբ որ լինի այդ ժամանակ սկսեմ, բայց չկա նման բան, այդ ամեն ինչը աշխատում է հիմա ու այստեղ, այսինքն դու պետք է միշտ կարող ես սկսել էլի, որովհետեւ Լավ, Արման, ինձ մի հատ խնդրում եմ, ես հիմա իրոք ձեր օգնության կարիք ունեմ։ Ես իսկապես եկեք գրանցվեք դասընթացներին։ Ես փորձել եմ աշխատավարձի 10%-ով խնայելով հասնել այդ արդյունքին, էլի չի ստացվել։ Արդյոք կարող եք 30%-ով պիտի անեի, ես սխալ եմ։ Չէ, իրականում, կախված է թե ինչքան է ձեր 10%-ը կազմում, դա էլ կապ ունի, հա, ինչ գործիքով եք սկսել, դա էլ կապ ունի, այո։ Իրականում շատ կարևոր է ընտրել, եթե մենք օրինակ դիտարկենք բաժնետոմսերի օրինակով, որ կարելի է ձեռք բերել բաժնետոմս, որի գինը պատմականորեն ինքը աճում է օրինակի համար, եթե ես ես շատ հասարակ օրինակ բերեմ, ասենք նույն Nvidia ընկերության մասին կարծում եմ բոլորս լսել ենք, Nvidia-ի բաժնետոմսը երբ 2010 թվականին շատ մարդիկ են եղել, ովքեր գնել են, հա, մոտավորապես եթե այդ ժամանակ մենք գնեինք $1000 ընդամենը, հա, մենք հիմա կունենայինք մոտավորապես $520,000 կարգի էլի հետ։ Դա 2700 ակցիա է։ Այսինքն միայն խնայելը քիչ է, նաև ներդրումները։ Այսինքն դա ինչի մասին է խոսում, որ պետքա լինել էմոցիաները անջատել այդ ամեն ինչից, հա, ու սառը ինչ որ հստակ գործիքակազմով աշխատել
Եվ ելի եմ ասում, չկա որովհետեւ դա ես զուտ օրինակ եմ բերում, էլի կարելի է սկսել անգամ $100-ից, կարելի է սկսել 20,000 դրամից, կարելի է սկսել ցանկացած գումարից, որը որ դուք նախատեսում եք, որովհետեւ այդ սկսելու համար մենք ամբողջ գործիքակազմը ունենք։ Իսկ եթե օրինակ չկա շարժառիթ կամ մոտիվացիա, այստեղ ինչքան է բարթանում գումար հավաքելու process-ը։ Շարժառիթն ու մոտիվացիան դա իմ կարծիքով երբեմն այդ մոտիվացիան առաջանում է նրանից, երբ որ լսում ես օրինակ ես ինչ մարդը օրինակ կարողացել է դա անի, հա, օրինակներով եւ այլն։ Բարի նախանձը կարող է լինել շարժառիթ։ Իմ կարծիքով ինչ որ ձև մարդ պետք է մոտիվացնի, բայց գումար վաստակելը, գումար աշխատելը ինձ թվում է ինքնին արդեն մոտիվացիա է։ Շնորհակալություն։ Մենք խոսեցինք իրականում այսպես թեթև անցում կատարեցինք բիզնես ոլորտ, նաև ներդրումներ եւ այլն, բայց հետ վերադառնանք գրքերին եւ իհարկե խոսենք մենք մեր հյուրերին այսօր ուզում ենք հարցնել, թե ինչքանով է հարմար on-line գիրք կարդալը եւ ինչքանով է հարմար իրական շոշափելի գիրքը վերցնել եւ կարդալը եւ որն եք նախընտրում դուք, Մանու։ Ես նախընտրում եմ on-line գիրք կարդալ, որովհետև վաղուց եմ սկսել on-line կարդալ, երբ համաշխարհային գրականությունը ժամանակակից դեռ հայերեն շատ չկար, օրինակ Նյումեգը դեռ չէր սկսել հրատարակչություն որպես թարգմանել այդ գրքերը, ես սկսել եմ կարդալ, որովհետև ռուսերեն հիմնականում թվային գնում էի, այդպես ավելի հեշտ էր եւ կարդում էի բոլոր այն նորությունները, որոնք կային։ Եվ հիմա էլ, որովհետև գիրքը ամեն դեպքում պետք է չես կարող անընդհատ քեզ հետ տանել այս կողմ, այն կողմ, իսկ հեռախոսը միշտ ինձ հետ է եւ հեռախոսի մեջ ունեմ իմ գրադարանը եւ գրքերը, որ կարդում եմ, բայց այնպես չէ, որ գրքով չեմ սիրում կարդալ, կան գրքեր, որ երբեմն ստացվում է այդպես, բայց ես նախընտրում թվային։ Մանու, իսկ խնդրեմ։ Ջե, ասա։ Ինչպիսին է ձեր աչքերում հայ գրողը, ինչ նախասիրություն, հայ ընթերցողը ներողություն, ինչ նախասիրություններ ունի։ Ես կարծում եմ, որ բոլոր ընթերցողների պես աշխարհում ապրող բոլոր ընթերցողների պես ուզում է լավ գիրք, որակյալ գիրք, լավ թարգմանություն, որպեսզի չնյարդայնանա, երբ տեսնում է սխալներ, տառասխալներ, որովհետև ընթերցող մարդկանց աչքից դա կարող է չվրիպել եւ դա իսկապես շատ նյարդայնացնող է, դու չես կարողանում կենտրոնանալ գրքի վրա եւ ամենակարևորը հետ չմնալ աշխարհում հենց այս պահին հրատարակվող գրականությունից, որովհետև բնական է, որ դասական գրականություն միշտ կա եւ կարող ենք ձեռք բերել, բայց մենք ուզում ենք, որ հայերեն կարդանք այն գրքերը, որոնք ամբողջ աշխարհն է կարդում։ Արման, ձեր օրինակը խնդրեմ դուք պատմեք ինչպես եք սիրում կարդալ։ Ես իրականում թղթային տարբերակն եմ նախընտրում, թեպետ եղել է դեպքեր, երբ որ ես էլ պլանշետի օգնությամբ օրինակի համար կարդամ, բայց գրքայինը ինձ ավելի երևի ավելի հարմար է, հա, որովհետև այդ թերթելու process-ը կա, այդ թերթելու process-ի հաճույքը զգալը կա։ Հետո նշումներ անել կամ ինչ-որ մի բան։ Իսկ կիսում եք այն կարծիքը, որ այլևս հայ երիտասարդները գրքեր չեն ընթերցում։ Ես իրականում չեմ կիսի այդ կարծիքը, որովհետև համենայն դեպս իմ շրջապատում ես բոլոր երիտասարդներին, հա, ում որ հանդիպում եմ, բոլորը միտվածություն ունեն, ուղղակի ինձ թվում է տենդենցիան է փոխվել, գրականություն այն մեր դասական պատկերացումներով, հա, մեր դպրոցային տարիներից եկած, երևի ֆորմատն է մի քիչ փոխվել, ավելի ուրիշ բնագավառի գրքեր են, հա, կարդում, ավելի չգիտեմ, ինչ որ ֆանտաստիկ ժանրի գրքեր օրինակի համար կամ համենայն դեպս դա իմ շրջապատում այդպես չգիտեմ։ Ես կարծում եմ, որ առաջ այսօր եւ հետո չկա, ես կարծում եմ, որ միշտ եղել են կարդացող, չկարդացող, գրքասերներ, քիչ կարդացող մարդիկ, ես այդպես եմ կարծում։ Ուղղակի հիմա ամեն ինչ ավելի հասանելի է, բայց մեր մանկությունը մի փոքր ավելի տրավմատիկ է անցել, թող սխալ չհասկանա ոչ մեկի ասածը, բայց ամենայն դեպս ստիպել երեխային կարդալ Վարդանանքը եւ հիմա երեխային ասել, որ պետք է ուղղակի կարդալ Հարի Փոթերը, հաստատ երեխան կընտրի Հարի Փոթերը։ Բայց Վարդանանքն էլ պետք է կարդալ Հարի Փոթերը եւ նաեւ հետո Վարդանանքը մեծ տարիքում։ Մեզ 5-րդ, 6-րդ դասանում են ստիպել կարդալ։ Ես ինքնակամ եմ կարդացել։ Ես ստիպված եմ կարդացել։ Եվ միշտ այսօր հիշում եմ այդ եկեղեցիների։ Շատ անհավատալի է, բայց մեր գրականության ուսուցչուհին փոխվեց մեկ շաբաթ առաջ ու ես որոշել էի, որ չպիտի կարդամ, բայց այնպեսի գնահատականի արժանացրեց, որ ես 3 գիշերում վերջացրի Վարդանանք։ Մենք այսպես հիշեցինք, ուրախացանք եւ իհարկե առաջարկում եմ խորհուրդ, որպեսզի խորհուրդ
օրինակ այն մարդկանց, ովքեր որ պիտի մասնակցեն Winter Fest-ին փետրվարի 7-ին, ինչ եք խորհուրդ տալիս այն մարդկանց, ովքեր որ լսում են ձեզ։ Ես խորհուրդ եմ տալիս բոլորին շաբաթ օրը ժամը 12-ին կեսօրին լինել արդեն այնտեղ Dwin Music Hall-ում, որտեղ Թովմասյան հիմնադրամը եւ Newmeg-ը հրավիրում են մասնակցելու Newmeg Winter Fest-ին։ Սա շատ բազմաժանր միջոցառում է, մեր հաջորդ հյուրերը, որ կլինեն տաղավարում, կպատմեն ավելի մանրամասն էլ ինչ հետաքրքիր բաներ կան, հենց առաջին հարկից միանգամից տեսարժան բաներ կան, այսինքն ցուցահանդես է լինելու կտավների շատ հետաքրքիր թեմայով եւ շատ հետաքրքիր կտավներ են, լինելու են խաղեր, լինելու են գրքեր, բոլորը զեղչով, լինելու է լավ գրականություն, հանդիպումներ հեղինակների հետ, լինելու են հետաքրքիր տեսանյութեր, աֆրիկյան, աֆրո հաուս ոճի շատ հետաքրքիր շոու է սպասում եւ իհարկե նաեւ լավ երաժշտություն, փակումը հայություն բենդն է, բացումը մի խոսքով ամեն ինչ լինելու է, կարծում եմ որ ճաշակին ընկեր չկա, բայց այս դեպքում բոլորը կգտնեն։ Լավ օր ապահովելու համար կան բոլոր կոմպոնենտները, այնպես որ շնորհակալ ենք ձեզ նվամիջոցառում կազմակերպելու եւ իհարկե մաս դառնալու համար ձեզ Arman Freedom Broker-ի Freedom Broker-ով միանալու այս կազմակերպության նախաձեռնությանը շնորհակալ ենք շատ։ Դե ինչ սիրելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք Newmeg-ի մուլտիմեդիա բովանդակության պատասխանատու Մանու Իրիցյանի եւ Freedom Broker ընկերության մասնավոր ներդրումների բաժնի ղեկավար Արման Խաչատրյանի հետ։ Նրանք պատմեցին, թե այս շաբաթ օրը փետրվարի 7-ին ինչ է լինելու Newmeg Winter Fest-ի շրջանակում, որին սպասում են բոլոր ընթերցասերները։ Փառատոնը տեղի կունենա Dwin Music Hall-ում կեսօրից մինչև ուշ գիշեր։ Փառատոնին կներկայացվի 4 նոր գիրք, կլինի համերգային բազմազան շոու, կտավների ցուցադրություն ու մրցանակաբաշխություն։ Այդ մասին կխոսենք մեր մյուս հյուրերի հետ, իսկ հիմա դիտենք եւս մեկ գրքի թրեյլեր, որից հետո կշարունակենք մեր եթերը։ 1956 թվական գաղտնի հրաման, որով ԽՍՀՄ ղեկավարությունը որոշում է Հայաստանում կառուցել միջուկային զենքի ստորգետնյա լաբորատորիա։ ԱՄՆ կենտրոնական հետախուզական վարչությունը մեծ հայրենադարձության ծրագրով խորհրդային Հայաստանի միջուկային ռազմաբազա է ուղարկում գործակալ Ադիխանյադին։ Գաղտնի ռազմաբազայի հրամանատար գնդապետ Ավակովը պատասխանատու է ծրագրի գաղափարական կողմի համար։ Գիտական կենտրոնի ղեկավար պրոֆեսոր Անաստասյանը պիտի գործարկի միջուկային ռեակտորը։ Երկու գերտերությունների հակասությունները եւ զուգահեռ աշխարհներ մուտք գործելու փորձերը վերածվում են մեծ ողբերգության։ Տասնամյակներ անց միայն կպարզվի մեծ պայթյունի պատճառը։ 3, 2, 1, 0 Մարդկային ճակատագրեր, ճնշող գաղափարախոսություն, գիտական նվաճումներ եւ էզոթերիկ հանգուցալուծում, գիտաֆանտաստիկ էքշն ժանրում։ Իմպեդանս, Դավիթ Գեորգյան, Newmeg-ի եւ Թովմասյան հիմնադրամի մրցանակաբաշխության դափնեկիր, գրքի գլխավոր գործընկեր Թովմասյան բարեգործական հիմնադրամ։ Դե ինչ վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր հետաքրքիր զրույցները հետաքրքիր հյուրերի հետ։ Այո, մենք դիտեցինք հենց նոր Դավիթ Գևորգյանի Իմպեդանս գրքի թրեյլերը, այս ու եւս 3 գիրք կներկայացվեն Newmeg-ի ձմեռային փառատոնին, որը տեղի կունենա փետրվարի 7-ին Dwin Music Hall-ում։ Այդ օրը կլինի նաեւ Հենրիխ Մխիթարյանի ինքնակենսագրական գրքի հայերեն հրատարակչության շնորհանդեսը։ Փառատոնի հովանավորներից մեկը նաեւ Coca-Cola-ն է, մեր տաղավարում է Coca-Cola ՀԲՔ Հայաստանի պրոֆեսիոնալ պորտֆոլիոյի զարգացման առաջնորդ Տաթևի Կելոյանը եւ Newmeg-ի միջազգային գործունեության պատասխանատու Նանե Մանուկյանը։ Բարի առավոտ։ Շատ շնորհակալ ենք հյուրընկալվելու համար, ժպիտներով գեղեցիկ հագնված։ Ես շատ գոհ եմ, որովհետեւ այո, իսկապես ես շատ գոհ եմ, որ գեղեցկուիներով եմ շրջապատված։ Դե ինչ, մենք կարող ենք սկսել մեր զրույցը։ Մենք խոսեցինք փառատոնում ներկայացվող 4 գրքերի մասին, բայց չխոսեցինք, որ փառատոնի ընթացքում մրցույթ է տեղի ունենալու։ Մանրամասնիկ ինչ մրցույթի մասին են խոսում։ Սիրով, իրականում արդեն մրցույթի ամփոփումն է տեղի ունենալու, մրցանակաբաշխությունը։ Ամրոց ազգային մշակութային հիմնադրամը ներկայացնում է իր ամենամյա Ծիլ տուր հայրեն մրցույթը, որը պատանիների համար է, ստեղծագործական մրցույթ է, եւ այս մրցույթի շրջանակում 14-ից 17 տարեկան պատանիները ստեղծագործել են հայրենով, արևելահայրեն, արևմտահայրեն, հայրենի տարբեր բարբառներ, ինչպես նաեւ օտար լեզուներով եւ ներկայացրել են հայրենիքի արժեքների մասին իրենց պատկերացումները։
Եվ հիմա հարց կառաջանա ինչ կապ ունի այստեղ Նյումեգը եւ ինչի հետ մրցանակաբաշխությունը տեղի ունենում Winterfest-ին։ Իրականում բացի նրանից, որ Նյումեգը եւս այս արժեքների կրողն է, այս գաղափարների կրողն է, մենք ամրոցի հետ համագործակցությունը դեռ նախորդ տարի ենք ամրապնդել, որովհետեւ ամրոցի հիմնադրամը հովանավորեց Նյումեգի հրատարակած արցախցի հեղինակների գրքերը եւ հենց այդ ժամանակ էլ այսպես միտք ծագեց, որ պետք է ավելի ամրապնդել այդ գործակցությունը ու արդյունքում որոշեցինք, որ ծիլ մրցույթի ամփոփումը եւ պաշտոնական փակումը տեղի կունենա Winterfest-ի շրջանակում, այո։ Հրաշալի։ Պատմենք նաեւ Նյումեգի այս Նյումեգ փառատոնին միանալու նշանակության մասին, ինչու Coca-Cola ՀԲՔ-ն դարձավ նախաձեռնության մի մասը, Տաթևիկ։ Իհարկե, սիրով։ Իրականում Նյումեգի ձմեռային գրքի փառատոնը մեզ համար շատ կարևոր ու մեծ առիթ է մեր բրենդի սիրահարներին, մեր իրական սպառողներին հանդիպելու համար։ Եվ սա մի հարթակ է, որտեղ կարևորվում են իրական արժեքները, ընթերցանությունը, գիրքը, ինքնազարգացումը, իսկ այս արժեքները Coca-Cola-ի համար միշտ եղել են ու շարունակում են մնալ առանցքային։ Իհարկե, այս ամենին մեծ փայլ է հաղորդում Հենրիխ Մխիթարյանի գրքի շնորհանդեսը։ Մի կողմից Հենրիխը որպես մեր երիտասարդ սպառողների համար կարևոր չափանիշ, ոչ միայն ֆուտբոլիստի, այլ նաև մի մարդու, ով անցել է բավականին երկար ճանապարհ եւ հաջողության է հասել։ Մյուս կողմից կարող ենք երևի թե ասել, որ անկախտելի է, հա, Coca-Cola-ի եւ ֆուտբոլի կապը, եւ ֆուտբոլը երևի թե բազում տարիներ է արդեն մեր լեզուներից մեկն է, որով մենք շփվում ենք մեր սիրելի սպառողների հետ։ Դա է փաստում FIFA-ի հետ Coca-Cola-ի արդեն մի քանի տասնյակ տարիներ ընթացող համագործակցությունը, եւ եթե մի քիչ առաջ շարժվենք, կարող եմ ասել, որ մենք արդեն հայտարարել ենք ամռանը կայանալիք FIFA World Cup 2026-ի, այսինքն 2026 թվականի աշխարհի խաղերի շրջանակներում Coca-Cola-ի եւ աշխարհի խաղերի պաշտոնական համագործակցությունը, ինչը նշանակում է, որ մեզ սպասվում է իրականում ցնցող ֆուտբոլային վառ էմոցիաներով լի ամառ, որի շրջանակներում Coca-Cola-ն ողջ աշխարհում, ինչպես նաեւ Հայաստանում շատ բազում անակնկալներ ու մեծ միջոցառումներ է նախապատրաստում իր սիրահարների համար եւ բոլոր վառ ֆուտբոլային պահերին լինելու է ֆուտբոլասերների եւ բրենդի սպառողների կողքին։ Ոչ միայն ամռան, այլ նաեւ փառատոնի ժամանակ Coca-Cola-ն կունենա իր տաղավարը ու այստեղ հյուրերին կառաջարկի հետաքրքիր առաջարկներ։ Անպայման, իրականում Նյումեգի հետ մենք հիմա ենք սկիզբը դնում արդեն գալիք միջոցառումներին եւ այս միջոցառման շրջանակներում, ձմեռային փառատոնի շրջանակներում մենք Coca-Cola-ի տաղավարում, այսպես ասած, համադրելու ենք գիրքը, ֆուտբոլը եւ սառը Coca-Cola-ի վայելքը։ Ունենալու ենք շատ գեղեցիկ եւ ինտերակտիվ տաղավար, որտեղ փառատոնի այցելուները կարող են նկարահանվել, իրենց հիշողությունները պահել եւ իրենց հետ տանել։ Եվ ունենալու ենք նաև խաղային տաղավար, ունենալու ենք այսպես սեղանի ֆուտբոլներ եւ մի քանի այլ խաղեր եւս, որտեղ արդեն եւ ընդմիջումների ընթացքում եւ փառատոնի ողջ ընթացքում կկարողանան այցելուները խաղեր կազմակերպել, մրցել եւ փոքրիկ հուշեր ու նվերներ տանել իրենց հետ փառատոնից։ Իրականում Coca-Cola-ն մեր բոլորի մանկության, ես հիշում եմ տարբեր խաղալիքներ կային, որոնք որ հենց ասոցացվում են մանկության հետ։ Վերադառնանք գրքին, գրքի փառատոնին, խոսենք գրքի փառատոնի մասին ու Newmeg Winterfest-ը գրքի ու արվեստի փառատոն է, այո, մենք խոսեցինք այս մասին, բայց բացի գրքերից լինում են նաև այլ հետաքրքիր քննարկումներ, բացի գրքերի շնորհանդեսներից տարբեր պրեզենտացիաներ, ինչու է ընտրվել նանե այս բազմաշերտ ֆորմատը գրքի փառատոնի համար։ Իրականում Winterfest-ը եւ Newmeg-ի բոլոր փառատոնները ի սկզբանե առանցքում գիրքն ու գրականությունն է, բայց դրա շուրջ անպայման բազմաշերտ մշակութային փորձառություն ենք առաջարկում մեր ընթերցողներին, որովհետեւ ժամանակակից ընթերցողը հետաքրքրված է ոչ միայն գրքով, այլ նաեւ այդ գրքի շուրջ գաղափարների, փորձառությունների, արվեստի այլ ձևերի մեկնաբանմամբ ու մենք ուզում ենք նրանց մշակութային այս պահանջը, այսպես ասած, ամբողջովին բավարարել եւ անշուշտ մենք ունենում ենք գրքի շնորհանդեսներ ամբողջ տարվա ընթացքում, բայց որոշել ենք, որ փառատոներին պետք է ավելի մեծ գունապնակ ներկայացնենք ու առաջարկենք, որպեսզի նաեւ ավելի լայն հետաքրքրություններ ունեցող մարդկանց հետաքրքիր լինի ու գրավիչ լինի
փառատոնին մասնակցելը եւ իհարկե ինչու ոչ սա նաեւ լավ առիթ է գիրքը գրականությունը կապելու մշակութային հասարակական թեմաներին, վիզուալ արվեստին, երաժշտությանը, կինոյին ու փորձը ցույց է տալիս, որ մշտապես այս կապը շատ օրգանիկ է ստացվում, որովհետեւ այսպես թե այնպես կապը կա, ուղղակի պետք է ճիշտ շեշտադրումներով այն ներկայացնել ընթերցողին եւ արդեն իմ գործընկերներն էլ նշեցին, որ այս տարի եւս ունենալու ենք երաժշտական կատարումներ, ունենալու ենք շատ հետաքրքիր պրեզենտացիաներ, սկսած ֆինանսական գրագիտությունից մինչեւ ավելի մշակութային թեմաներ, ունենալու ենք խաղեր, մեր գործընկերների ներկայացրած տաղարներում հետաքրքիր փորձառություն ու սա օգնում է, որ մեր թիրախային լսարանը շատ ավելի լայն լինի, այսինքն պատանիներից, երեխաներից սկսած ինչ որ հետաքրքրություն կգտնեն մինչև շատ ավելի ավագ սերնդի մեր ընթերցասերները։ Կամ շատ ողջունելի է, որ բոլոր տարիքային սեգմենտներին, այո, խմբերին անդրադարձ է կատարվել։ Գիրքը միշտ էլ եղել է մշակույթի, այսինքն երգերի, թատրոնի, ֆիլմի, կինոյի հիմքը։ Ցանկացած ստեղծագործություն ստեղծվում է գրական հիմքի վրա։ Հետաքրքիր է, ունեք դուք այս փառատոնից արդեն նախընտրելի գիրք կամ նախորդ փառատոններից, որ ընթերցել եք ու խորհուրդ կտաք մեր հեռուստադիտողներին։ Բարդ հարց է իրականում, որովհետև շատ են նման գրքերը, ես այս փառատոնի համար չեմ առանձնացնի Հենրիխին, որովհետև առանց այդ էլ պարզ է, որ առանցքում, այո, այս փառատոնի հենց Հենրիխն է, բայց վստահաբար մեր մյուս երեք հեղինակները եւս շատ հետաքրքիր գույն ու ասելիք են բերում։ Մարիաննան օրինակ MC հետաքրքիր լուծումներով մի դետեկտիվ թրիլեր պատմություն է ստեղծել, որ մի փոքր բարդ է պատկերացնել, որ հայկական իրականության, հայկական կոնտեքստի մեջ կարելի է նման այսպես մոտեցումներով ու գույներով թրիլեր ներկայացնել, ինչպես նաև Իմպեդանսը, մեր նոր հեղինակը, մեզ համար, Նյումեգի թիմի համար շատ հետաքրքիր էր, որ այս ստեղծագործությունը փաստացի նրա առաջին, Դավիթի առաջին վեպն է, առաջին ստեղծագործությունը եւ մենք սպասում ենք, շատ ոգևորված ենք տեսնել, թե ուր կտանի նրան այս ճանապարհը ու ուրախ ենք, որ հենց Նյումեգի հետ է նա իր առաջին, այսպես գրական քայլերն անում։ Լավ, ես գիտեմ, որ մի փոքր դժվար կստացվի, բայց Նյումեգին մի քանի վայրկյան թողնենք այստեղ, գրքի փառատոնը թողնենք, դուք որպես աղջիկ, որպես նանե, ինչ խորհուրդ կտաք մեր հայ ընթերցողներին այս պահին, ինչ կարդալ, որն է ձեր նախընտրելի եւ սիրելի գիրքը։ Ոյ Ես պատրաստ եք։ Ես քանի որ շատ են տարբերակները, ես խորհուրդ կտամ այն գիրքը, որը հենց այս պահին եմ ընթերցում, Գեորգի Գասպադինով Տրտմության ֆիզիկա։ Տրտմության ֆիզիկան Գեորգի Գասպադինով։ Այո, Գասպադինովը բուլղարացի ամենահայտնի ժամանակակից ստեղծագործողն է, Բուլղարիայի աստղն է։ Վերջերս ես առիթ ու բախտ ունեցա Բուլղարիայում գրական ծրագրի մասնակցել եւ այնտեղ հանդիպել Գասպադինովի հետ։ Եվ սա հետաքրքիր փաստ է։ Եվ իհարկե ասի որ Նյումեգից մի պահ հետ գնանք, բայց մի րոպեով sense արագ վերենք ու էլի տենք։ Նյումեգը պատրաստվում է Գասպադինովի այլ ստեղծագործություններ թարգմանել հայերեն, սա այսպես կարճ անոնց։ Ձեռամբ է կատարվել արդյոք։ Այո, մեր թիմի համատեղ ջանքերով եւ մենք շատ մեծ հույս ունենք, որ նաեւ հնարավորություն կունենանք Գասպադինովին Հայաստան հրավիրել։ Գազում որ սիրով կհամաձայնվի։ Ես էլ եմ այդպես կարծում, դրա համար սպասենք ու իսկապես խորհուրդ եմ տալիս սկսել հենց այս գրքից, մինչև մյուսները հայերեն պատրաստ կլինեն ու կկարողանան շարունակել։ Տաթև լսենք ձեր տարբերակը։ Այո, սկսեմ առաջին հարցից։ Ես իրականում բացի Coca-Cola-ի ներկայացուցիչ լինելուց անհամբերությամբ անձնական մոտիվներով սպասում եմ Winterfest-ին, արդեն տարիներ շարունակ հաճախում եմ եւ ինքս այսպես գրքի shopping day-ը իմ մոտ հայտարարվում ու իրականում հենց նոր ընթացքում լսեցի ֆինանսական գրագիտության մասին, գրքի մասին առաջին անգամ եւ հիմա իմ ցանկի մեջ որ պետք է գնամ անպայման ձեռք բերեմ, որովհետեւ կարծում եմ շատ կարեւոր է անդրագիտության ֆինանսական։ Իրոք մեր օրերում երևի շատ առաջին այդ
ձիրքերից մեկն է, հա, երևի թե գիտելիքներից մեկն է, որին պետք է տիրապետել։ Աշխատել մի կողմից է բարդ, հետո ֆինանսապես դա գրագետ պահելը եւ գրագետ ծախսելը մի կողմից է բարդ, այո։ 360 աստիճան բանը շրջապտույտ է, պետք է բոլոր հանգամանալից բոլոր կողմերին շատ լավ ծանոթ լինել։ Իսկ եթե խոսանք ինչ-որ հա հստակ նախասիրությունների մասին, ես իրականում մեր սպառողներին, մեր երիտասարդ հա ընթերցասերներին, որովհետև շատ կարևորում ենք որպես բրենդ հենց պատանեկությունից, հա, հենց փոքր տարիքից պատանեկությունից սկսել ինքնակրթվել եւ ինքնաճանաչմամբ զբաղվել, շատ խորհուրդ եմ տալիս իրականում ընտրել հենց գիրք, որը նախասիրություններին նա վերաբերում մարդուն, որովհետև եթե գիրքը այո պարտադրված միգուցե դասագրքային ծրագիրն էլ պետք է պարտադիր, հա, տիրապետել, բայց գրքի հանդեպ սերը կարծում եմ, հա, ավելի պատանիների եւ մեր երիտասարդ սպառողների մոտ սկսվում է այն պահից, երբ որ իրենք ընտրում են մի նյութ, որը իրենց հետաքրքրում է, որը իրենց պետք է, որը համապատասխանում է իրենց նախասիրություններին, հայացքներին, կյանքին եւ այլն։ Անդրադառնամ նաև սիրելի գրքին, ես շատ կուզեի եւ շատ խորհուրդ կտայի, որպեսզի ավելի շատ կարդային մեր ժամանակակից հայ գրողներին, որովհետև կարծում եմ, որ մենք շատ գեղեցիկ գործեր ունենք եւ շատ տաղանդավոր գրողներ ունենք, որոնց գործերը պետք է ընթերցվեն եւ իրավունք ունեն արդեն շատ ավելի շատ ընթերցվել, քան կան հիմա։ Իմ կողմից խորհուրդ կտայի Արմենուհի Սիսյան, ժամանակակից հայ գրող, 1000 տարվա կարոտ։ Հրաշալի, կարծում եմ, որ մեր հեռուստադիտողները արդեն մի քանի հետաքրքիր եւ իհարկե յուրահատուկ գրքերի առաջարկներ ստացան, մենք ձեզ ասում ենք շատ շնորհակալ ենք, որ առավոտը սկսեցիք մեզ հետ եւ իհարկե փետրվարի 7-ին ձեզ մաղթում ենք հրաշալի օրվա սկիզբ, ավարտ, զարգացում, շարունակություն։ Անպայման մենք սիրով ներկա կլինենք։ Դե ինչ, շնորհակալ ենք շատ։ Մենք զրուցում էինք Newmeg Winterfest փառատոնի հովանավոր Coca-Cola HBK-ի հայաստանյան պորտֆոլիոյի զարգացման առաջնորդ Տաթևիկ Էլոյանի եւ Newmeg-ի միջազգային գործակցության պատասխանատու Նանե Մանուկյանի հետ։ Փառատոնին Newmeg-ը կներկայացնի 4 հայ հեղինակի նոր գիրք, նաև երկար սպասված Հենրիխ Մխիթարյանի «Իմ կյանքը միշտ կենտրոնում» ինքնակենսագրականը։ Փառատոնի գործունեությունը կունենա գործունեության ընթացքում կլինեն տաղավարներ, նույնիսկ ֆուտբոլային թեմայով, ինչպես նաև Coca-Cola-ն կլինի համերգային շոու, ելույթ կունենան նաև Միքայել Ոսկանյան տրիոն եւ Հայություն բենդը։ Հիշեք օրն ու վայրը փետրվարի 7-ին այս շաբաթ օրը Dwin Music Hall-ում կեսօրից մինչև ուշ երեկո։ Բաց չթողնեք գրքային ֆանտաստիկ փառատոն եւ անպայման մասնակցեք ու վայելեք այդ ամենը։ Հետաքրքիր ու ինֆորմատիվ զրույց ունեցանք սպասված փառատոնի մասին։ Հիմա գովազդ ենք դիտելու, հետո հյուրեր ունենք, դեռ խոհանոցել պիտի տեղափոխվենք, Լիլիթ ինչի մասին է խոսքը, այնպես որ շարունակեք մնալ մեզ հետ։ Բարի լույսի հետ։ Դեռ արժևում է սիրելի հեռուստադիտողներ, ընդմիջենք գովազդով վերադառնանք։